Հարգելի հայրենակիցներ, քննարկում եմ մի օրինագիծ, որով առաջարկվում է մի շարք դեպքերում բարձրացնել գործող վարչական պատասխանատվության միջոցները տուգանքների տեսքով եւ մի շարք դեպքերում առաջարկում են նոր տուգանքներ։ Ես ելնում եմ այն պնդումից, որ մեծամասնությունը հայտարարում էր, որ ժողովուրդը տուգանքի մասնակցել չէ, հետաբար դրանից ելնելով առաջադրում եմ հետևյալ հարցադրումները։ Առաջին, շատ հստակ է, որ այս նախագիծը, որը մշակվել է տարբեր գերատեսչությունների, տեսչական մարմինների առաջարկների հիման վրա, հետապնդում է հստակ գերատեսչական շահ։ Բայց դրա դիմաց չկա հակակշռող հակափաստարկները, որոնք պետք է ներկայացնեն ոլորտային մարմինները, սկսած միություններից, ավարտված ասոցիացիաներով և իհարկե ազգային ժողովի համապատասխան իրավասու հանձնաժողովներով։ Այն օրինակները, որոնք բերում ենք, պարոն Մարտիրոսյան, և հանձնաժողովի նիստում էլ բերել եմ մի քանի օրինակներ, ուղղակի նաև իրավական տեխնիկայի տեսակետից դիսոնանս է առաջացնում։ Չի կարող, օրինակ, 20-ը պատիկը 10 անգամ ավելացվի, 200-ը պատիկ դառնա տուգանքը, և չլինի պատշաճ հիմնավորում։ Չի կարող 20-ը պատիկը դառնա 200-ը պատիկ, և համանման կանոնի խախտումը, որը կոնկրետ վնաս է պատճառել, քրեական օրենսգրքով ամրագրված է տուգանք 20-ից 40,000 դրամ։ Հասկանում եք, անհամաչափություն այնքան շատ է, որ վարչականով եղել է 20,000 դրամ, հիմա դուք վարկանը դարձնում եք 200,000 դրամ, քրեականում համանման կանոնի խախտումը, որը կոնկրետ վնաս է պատճառել, 20-ից 40-ը պատիկ է, իհարկե այլ պատասխանատվության միջոցներ են կա, բայց տուգանքը 20-ից 40-ը։ Ընդհատեմ, ձեզ խմբակցության ելույթի ժամանակ ավելացրեք, պարոն Մինասյանը։ Հետևաբար, երկրորդ կարևոր խնդիրը սա է, այսինքն հանրային վտանգավորությունը չի կարող չհանդիսանա կարևորագույն չափանիշ այս պատասխանատվության միջոցները սահմանելու կամ գործող վարչական տուգանքները բարձրացնելու համար։ Երրորդ կարևոր հարցադրումը, չի կարող համաչափություն չլինել վարչական իրավախախտման պատասխանատվություն նախատեսող օրենսգրքում։ Ես բերեցի կոնկրետ օրինակ, տոպոգրաֆիկական հանույթի հիման վրա մոնիտորինգ չիրականացնելը 400,000 եք տուգանում, բայց արդեն կոնկրետ պատճառված վնասը, որ փլուզում է առաջացրել, սողանք է առաջացրել, հետևանք է կոնկրետ ունեցել, տուգանվում է մի քանի անգամ ավելի ցածր գնով, արժեքով։ Ես պատահական նաև վկայակոչեցի ձեր փորձը, այն աշխատանքային փորձը, որտեղ դուք կուտակել եք և եկել եք էստեղ։ Հասկանում եմ, նոր մարդ եք, բայց շատ կարևոր է, որպեսզի գերատեսչական է շահերը չգերակշռեն և առաջ չմղեն, ու մեր հանրությունը, մենք բոլորս, վաղը մյուս օրը չկանգնենք փաստի առաջ, չասենք, բայց գիտեք, լավ չէինք ուսումնասիրել այս հարցը, այս հատվածը, խոսքը չի գնում այն փոփոխությունների մասին, որոնք որ հստակեցնում են տեսչական մարմինների իրավասու պաշտոնատար անձանց և նրանց տրվում է լիազորություն վարչական պատասխանատվության միջոցները կիրառելու և այլ ուղղությամբ։ Խոսքը գնում է կոնկրետ պատասխանատվության սահմանման դեպքերի, սանկցիաների և դրանց հիմնավորումների մասին։ Բերեմ այդ օրինակ, որ պարոն Խաչատրյանն էլ ասեց, ու ավարտեմ, կենդանիների համաճարակների դեմ պայքարի կարանտինի սահմանած հարցերով տարածքային կառավարման մարմինների որոշումներ խախտելը, փոխում եք 200,000 պատիկ։ Դեպքերից մեկ օրինակ, հա, անասունները չպետք է այս ճանապարով գնան, այլ այս ճանապարով, առանց հետևանքը հաշվառնելու 200,000 դրամ տուգանք այդ չոբանին, հովին կամ պարս մարդուն, ով իր անասունը տանում է գոմ։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները ցավոք չկա, և ես առաջարկում եմ դեմքը վիակել, գնա լրացուցիչ քննարկման, ոչ թե առաջին թերթման պնդունակ, հետո ընկնենք նորից այս ժամկետային սահմանափակումների մեջ։ Շնորհակալ եմ, կներեք։